ստալայն համովջուր պատմական աղբյուրից պարոն Սուրենյանց Արցախի նախագահայի հիստորագրաց հրամանագրով հունվարի 1-ից 2024 թվականի լեռնային Ղարաբաղի հանրապետությունը դադարում է գոյություն ունենալ արդյոք ապագայի համար շանսեր կան արցախի հartsի վերաբացման արցախի հանրապետության վերականգնման համար ես շանսեր չեմ տեսնում բացարձակապես ու դա չեմ կապում նախագահի ռամանագիրի հետ կամ միայն դրա հետ չեմ կապում։ Նախագահի ռամանագիրը լիներ, չլիներ, արդեն Արցախը ոչնչացված էր։ Պարզ է, բարձավ, որ նախագահի կամ Արցախի ռազմակառավարական ռեակոռացիան առաջ ճոշտ երկընտրանքա դրվել ադրբեջանի կողմից։ Երևի տեղահանության, ցուլտվության դիմաց դիպել են, որը իսկի նման ռամանագիր ծնվի։ Բայց եթե դրա ռամանագիրը Դիտարկում ենք որպես գլխավոր պատjar Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Լուծալման, ուրեմն մեր հասարակությանը գցում ենք մոլորության մեջ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սուբյեկտության Դագաղի վերջին մեղը անցած տարի հոկտեմբերի 6-ին խփել է Նիկոլ Փաշինյանը Իբրահայում։ Ուրեմն Լեռնային Ղարաբաղի իշխանությունը կանգնածելով բակֆյորակարքով ինտեգրման կամ evacuatsii երկընտրանկի առաջ Արցախի իշխանության միակ կամ հիմնական merkezն այն է, որ նա հույսը դրեց էս տուրբուլենտ աշխարհում, խաղապաների լուսալյցյան կամ միջազգային իր երաշխիքների իրավունքների վրա եւ որոշում չկայացրեց ինչ հետևանքով եղավ այն ինչոր եղավ բայց Արցախներ մի Արցախի իշխանություններ միջազգային իրավوقի խոսակիցը, միջազգային հարուցան խոսակիցը կամ բանակցողը։ Արցախի ղեկավարությունը հատկապես անցած տարվա հոկտեմբերի 6-ից հետո որևէ մեկը բանիտեղ չեր դնում։ Դրա համար ես այլի ակումբը մի քանի անգամ արայք հարուցանին իր աշխարականից հետո հայտարարել եմ, ասել եմ, որ ով է լինի Արցախի նոր նախագահ, ցավոտ զիջումների է գնալու։ Խոսքս նաև սրա մասին է դա իարք է դա կարող էր տեղ ունենալ ու երևի պիտի տեղ ունենալ առանց այս աიროնոթ դիրադարձությունների բայց Փաշինյանն է թիվեց պատասխանատու եւ նա է սپانել Արցախի սուբյեկտությունը ժառանգիր ժառանգին ընդամենը ծեղծված իրավիճակի արտածոլումն է որ այդ հրամանագիրը չլինի լեռնային Ղարաբաղի կամ Արցախի հանրապետություն կա ապագայի համար վերականգնման շանս։ Ոչ։ Ոչ։ Այդ դիմա մենք մեզ եթե ուզում ենք կերակրենք իրականությունից փախչելու համար, իշքան Նախիջևանը կվերականգնվի հայկականությունը, Կարսը, Արդանը, այնքան էլ Լեռնային Ղարաբաղը։ Ավելին ես ասեմ, ոչ միայն Լեռնային Ղարաբաղի պետականության ադրուբետներն են գետնի վրա Այն նաև Լեռնային Ղարաբաղի ռազմական քաղաքական գործիչները հերթով իրար հետեւից կանանավորվում են։ Նու երկու դեպք գիտենք, չես, բայց որ այս հարցազրույցը անում ենք Մնացակայան Հովան և Ռուբեն Վարդանյանը։ Այս շարնակությունը ցավոք սրտի շարնակցության բոլոր նշանները կան։ Այսինքն ամ Ադրբեջանը ոչ միայն գետի վրա Լեռնային Ղարաբաղի պետականությունը ոչնչացրել է, այր պատրաստում է Բաքվի բանտերում, է Բաքվի դատաներում դատավորություն սկսել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համալսարան պետականության դեմ։ Ես շատ տեսանելի ապակայում եւ ընդհանրապես սխիս կասկածում եմ, որ այս հարցը վերաբացելու հնարավորություն մենք ունենք։ Ուհ։ Եվ կուզեմ նաեւ անդրադառնալ վերջին օրերին Էրդողանի եւ Ալիեւի իր Զանգեզուրի Միջանցքի հետ կապված, այսպես ասած բավականին բարի դրացիական հայտարարություններին, այսպես է հանդրությունը նաև դա անցալում, Էրդողանի մասնավորապես այն հայտարարությունը միջազգ շտակ Իրանով ճանա Իրանը Էրսով ճանապարով կանցնենք եւ արդյոք սա շատերի բնմամ դուք իհիսում եք այս կարծիքը թե ոչ շատերի բնմամ պարզապես փափուկ բարձ է եւ փափուկ բարձ։ Խնդրեմ, դուք բարի դրացիական հայտարարությունն ինչի՞ դառնա ասմական միջազգ կտաս կամ Հայաստանը տոտալ շրջափակման մեջ կդնենք, շրջանցելով բոլոր կոմունիկացիաները, Հայաստանին էլ թողելով տոտալ շրջափակման մեջ։ Նախ սա են ասում։ Երկրորդը՝ դե պետական գործիչները մեղմ են արտահայտվում, բայց օրնակ Yuri'et թերթը գրում է այն մասին, որ Փաշինյանը եթե մի ջանս չտա աթորը կգործնի։ Այսինքն, իհարկե սա իրանք բաժանել են դերակատարությունը, իրանք փորձագիտական շրջանակները կոշտ են արտահայտվում ը մտրակի եւ քաղծրաբլիտի քաղաքականությունն է, բայց որ Զանգեզուրի միջազգի արձ օրակարգում դիվ մեկն էսային դա հաստատ։ Այսինքն Փաշենյանը քփորցի Հանդրտյանը բացատրել, որ գիտեք, ինչքան լավ է արևտրատնտեսական կապ հաստատելը։ Ինչպես Արցախի արցում չարեց։ Ինքը անդադ կզգծքի եւ կնստի, ինքը չի սիրում իրաստորագրությամ զիջել, որ դավաճան չասեն։ Ինքը գերադասում է որ թշտամին ուժով դա վերցնի ու թքի վրա գրվածից շատ ավելի շատ որտենա տեսե անելանելյանի վիճակը ուղակի փախոստի կդիմի այս հակառուսական իրսերյանն էլ դրա համար է անում որ արևմտքում ապաստան ստանա Իրանը այս փ <li> <li>ինչ քայլերի կդիմի գիտե Իրանը բնական դաշնակիցն է մեր որովհետեւ իր դիրքորոշումները ամենահարազատն են մեզ այս պահին բայց չմոռանաք որ Թերանում խիստ անվստահություն ունեն Փաշինյանի իշխանության հանդեպ այս իրողությունից ելնելով ես չեմ բացառում որ թերանում հոգնեն հայաստանի իշխանության տարօրինակ քաղաքականությունից եւ փորձեն իրենց շահերը спаսալ կանคารայի, բաքվի, մոսկվայի հետ առանձին սեպարատ բանակցություններ։ Դե գլոբալ եթե հիմա նայում ենք, որովեգ երբ հայաստանը բանակցություններ վարում է Իրանի հետ, ասում եմ ոչ ոչ միայն չի վարում ավելի կոշ զեկակերպենք թերանում մտավախություններ ունեն որ իր քթի տակ հայաստանը մտադիր է արևմտյան ուժեր այստեղ դերակայել պայմանավորված հայ-ամերիկյան այո ոչ մի այն ռուսաստանից ձերփազատվելով եւ ձեր արևմուտքի սատելիտը դառնալով նման քաղաքականություն է չէ՞ վարում հայաստանը շնորհակալություն ըհը